Երկրորդ նախագահի հետ քննարկումներ ունեցինք, այս անգամ ինչը չբավականացրեց հաղթելու համար, որովհետև օրինակ 2021-ին խոսույթը ձեր կրելու ենք, մինչև վերջ գնալու ենք, հիմա ինչը չբավականացրեց եւ հիշում եմ, որ երկրորդ նախագահը իր ասուլիսներից մեկի ժամանակ նշել էր, որ հարցումներ են իրականացում եւ ում ռեյտինգը որ ավելի բարձր կլինի, նայել գլխավորի ցուցակը եւ մենք տեսանք, որ երկրորդ նախագահն էր գլխավորի ցուցակը, ինչու այդ դեպքում օրինակ Ռոբերտ Քոչարյանը մանդատ չվերցրեց, ինչու հրաժարվեց։ Դուք ոնց եք պատկերացնում, լուրջ պատկերացնեք, ասենք ինքը այստեղ լինի, չգիտեմ, ես ինքս շատ դեմ կլինեի, եթե ինքը որոշել մանդատ վերցնել, Երկում էր գրեի իր համար բան, այդպես բարդ անընդհատ ես սխալ եմ համարում իր այստեղ լինելու ու մի տեսակ ոչ ճիշտ է, այսքան խնդիրը նրանում չէր, ինքը չէր մասնակցում падգամավոր լինելու համար, բոլորս սա շատ լավ գիտենք, այստեղ ինձ թվում է հակառակը կլիներ, զարմանք կլիներ, եթե ինքը գար այստեղ մնացած ազգային ժողովի падգամավոր լինելու։ Գիտեք, շատ ուրիշ մարդիկ կան ցուցակներում, օրինակ, ովքեր մանդատ չեն վերցնում, հիմա արդյոք կարելի է բոլորին այդ հարցը տալ։ Չէ։ Հիմա իմ համար պատվից ցածր է, չէ։ Բնականաբար պատվից ցածր լինելու հանգամանք չի, հարգելի պարոն Կիրակոսյան, ինձ թվում է դուք շատ լավ գիտեք, ես ինչի մասին եմ խոսում։ Կարող է դուք ցուցակը գլխավորեիք։ Հա։ Շատ մանդատներ եք։ Ինչքան էր երկրորդ նախագահի ռեյտինգը օրինակ այդ ժամանակ այդ հարցումների արդյունքները մենք չենք տեսել։ Տեսեք, մենք միշտ այս ընտրությունների, իմիջիալոց թե նաև նախորդ ընտրությունները հաջողություն տեսել ենք ընդհանուր միասնական դաշտի հավաքական ձայների տեսքով ենք տեսել։ Հաջողության հնարավորությունը եւ հավանականությունը այս կոնտեքստում ենք տեսել ու հիմա էլ նույնն է եղել։ Իսկ ուրիշ հարցեր եք ոնց է։ Ինչը չբավականացրեց այս անգամ։ Հա, անկեղծ մի քանի բան ասեմ, նախ են խախտումներ, ընտրակեղծիքներ, նաև սոցիալական կաշառքը, որը արվել է այս իշխանությունների կողմից, նախընտրական շրջանում թոշակների բարձրացնել, միջև այդպես առողջապահության համակարգի մտցնելը, որ իրանք պետք է անեն 24-ին, բայց այսպես պահել են ընտրություններից 6 ամիս առաջ, բանակը 6 ամսով կրճատելը հենց էլի ընտրություններից առաջ, այս ամեն ինչը կոնկրետ սոցիալական կաշառք է եղել, հատկապես թոշակների մասը։ Ու մյուսը այն արտաքին աջակցությունը, որը ունեցել է այս իշխանությունը, դա, չգիտեմ, շատ մի հատ աննորմալ աջակցություն էր։ Մակրոններով, Եվրոպայի մյուս ղեկավարներով, Թրամփով, ուղիղ Վենսի այստեղ գալով, հասկանում եք, այս մի հատ այն որ մեզ են չէ մեղադրում այս կողմի վրա հիբրիդային պատերազմ մնացած, այդ ամեն ինչը հենց իրական այդ հիբրիդային պատերազմն է եղել, որը արվել է իրանց համար, իրանց կողմից։ Բայց դուք հիբրիդային պատերազմ եք։ Ես ընդհանուր այս արտաքին միջամտությունը համարում եմ այդ իրանց ասած կոնտեքստի մեջ հիբրիդային միջամտություն։ Գիտեք, երբեք մենք միայն իրենց հետ առևտուր անենք, իրենց հետ համագործակցենք, ոնց օրինակ ինչպես իշխանություններն են ասում Ռուսաստանը։ Ռուսաստանը ինչ է պարտադրում։ Դե Փաշինյանի էքսկլյուզիվ հարաբերությունները ուզում, որ ամեն ինչ լինի Ռուսաստանի հետ։ Ժողովուրդ, եկեք մի բան պատկերացնենք, էլի հասկանանք։ Հիմա Ռուսաստանը հայտարարել է, որ ինքը Ուկրաինայի տարածքում, ինքը համարում է, որ ինքը Ուկրաինայի տարածքում պատերազմում է Եվրամիության հետ։ Ինքը այդպես է անցալում այս պատերազմը ու դրա մեջ իհարկե ճշմարտություն կա նաև հաշվի առնելով ով է ֆինանսավորում այնտեղ։ Ճիշտ ու սխալը մի կողմ դրած։ Իր պատկերացմամբ այսպես է։ Հայաստանը, ով Ռուսաստանի ռազմավարական դաշնակից, նա գործընկեր է, ԵԱՏՄ անդամ, ՀԱՊԿ ու մնացած այս ամբողջ կախվածությունը ու համագործակցությունը այս ամեն ինչով հանդերձ ընդունում է օրենք, որով գնում է դեպի Եվրամիություն։ Դրանից հետո մնացած քայլերն են հետևում, խոսույթն է։ Հիմա իրանց կողմից էլ իրանք ասում են դուք այն ժամանակ, երբ որ ես իրանց այդ պատերազմի մեջ եմ, օրենք եք ընդունում, որ գնում եք այնտեղ։ Ասում են ժողովուրդ կողմնորոշվեք։ Էսա, ես իմիջիալոց չեմ ուզում ճիշտ ու սխալ անել, բայց էությունը այս հարցի սա է, որտեղ այն ժամանակ այդ ամեն ինչ չի եղել։ Այդ ժամանակ չի եղել։ Դե հիմա կոնկրետ օրինակ 13 թվականին, երբ որ Հայաստանը միացավ վերպետական մարմնի Մաքսային միությանը, հանրաքվե չանցկացվեց։ Մի գիշերում մենք Սերժ Սարգսյանից անակնկալ կերպով իմացանք, որ Մաքսային միությանը միանալու ցանկություն ունենք։ 13 թիվներ կարծեմ, բայց հա, իստված 16 ասեցիք։ Նարեկ, ես չեմ ասում ճիշտ են անում, թե սխալ։ Ես ուղղակի իրավիճակն եմ նկարագրում։
Ես չգիտեմ ինչի են արել, ինչի չեն արել։ Մենք գիտեք իշխանությունից կիլոմետրերով հեռու ենք ձեր ասած ժամանակը։ Ես չգիտեմ դա մեր օրենսդրությամբ պարտադիր էր թե պարտադիր չէր։ Ես հիմիկվա իրավիճակն եմ նկարագրում։ Հիմա այս ամեն ինչի ֆոնին Նիկոլ Փաշինյանը գնում է տարբեր տեղեր հայտարարում, ասում է այդ օրենքը, որ ընդունել ենք, դա ոչ մի բան է, ուշադրություն մի դարձրեք դրա վրա։ Այդ ոչ մի բան է, դուք այնպես կմնաք պահեստային անվադողի պես, երբ որ պահը լինի, մենք նոր կգնանք այնտեղ։ Հիմա նրանք էլ ասում են, չէ, այդպես չի լինի։ Դուք հիմա կողմնորոշեք, մենք ձեր համար այսպես պահեստային անվադողի դերում չենք կարող լինել։ Հենց հետա, հենց ես դրա համար իմ ելույթը մի քանի օր ասում եմ, ինչ իմաստ կար այդ օրենքը ընդունելու, եթե դա հայտ չեք համարում, եթե դա իրենց ոչ մի բան չի ներկայացնում, ու դուք շատ լավ գիտեիք նաև այդ բային հայտարարությունները կոնկրետ կար։ Ինչ ա տվել ձեզ, ինձ, մեզ բոլորիս, այս մեր ժողովրդին, այդ օրենքը ընդունելը ինչ ա տվել։ Լուրջ եմ ասում, ոնց որ ուղակի հատուկ այսպես բզեն, ինչ որ բան անեն, որից դժում է հարցի մյուս կողմին կարելի է անդրադառնալ, ինչքանով է նրանք ճիշտ անում, ինչքանով կարող են հանդուրժող լինել բան, բայց ժողովուրդ արտաքին հարաբերությունները այս բանով չի, այս ձևով չի կարելի առաջ տանել։ Այստեղ մեր անձնական նախասիրությունների հարց չի, ով որ երկիրն ավելի սիրում որպես տուրիստ գնալ, չգիտեմ, ման գալ, որ երկիրն է իրան հաճելի, ըստ դրա չի կառուցվում։ Կա այս ժողովրդի հավաքական շահը ընդհանուր, ինչ է թելադրում։ Եթե մենք գիտենք, մեզ ոչ մեկ Եվրոպայում չի ընդունելու ու մեծ հաշվով չի սպասում։ Ինչն է խնդիրը։ Ասում են ուզում ենք, հա? Այդ ազդակը իրենք են հայտարարում։ Իհարկե, եվրոպացիներն են հայտարարում։ Այդ եթե մենք հիմա process սկսենք, այդ գիտեք, ու լինելու է թե չի լինելու։ Մենք սահման չունենք ոչ մի եվրոպական երկրի հետ։ Վրաստանում այդ գործընթացը սառեցված է։ Բոլորից շատ լավ հայտնի է։ Այսինքն դա այնքան անհեռանկարային է։ Ինտեգրել տարբեր հարցերով սովորել, այստեղ ներդնել ինստիտուտներ, եվրոպական մշակույթ շատ հարցերում միանշանակ պետք է։ Մեր ասածն են, ես այն օր օրինակ բերեցի, օրինակ Շվեյցարիայի ու Նորվեգիայի, որոնք ԵՄ անդամ չեն, բայց երբ ուզեն այսպես կներեն, որտեղ բոլոր այդ ինստիտուտները հարմարեցված է, կայացած է, ու սրա համար այդ օրենքը ընդհանրապես ոչ մի բան չի տալիս, այդ օրենքից չկախված դա։ Հասկանում եք, հենց էս է մեր հարցը, ինչի համար եք արհեստական այս բաները անում։ Հռոմի ստատուտը հիշում եք, որ ընդունում էին։ Ալիևին դատելու համար ենք անում, դատել են, հա։ Կարող ենք տեղակ չենք դատել են արդեն, հա։ Չի եկել Հայաստան կապը։ Մի խոսքով, այս անիմաստ քայլերն է հասկանում եք, մենք որ այս, չգիտեմ, ստապության կոչն ենք անում, կամ այս հարցադրումները տալիս ենք, մենք սկսում ենք պիտակավորվել, ահա, սրա agentներ, մենք ուղղակի խոսում ենք մեր այսօրվա հաշվի առնելով մեր իրականությունը, այն իրանց ասած իրական Հայաստանը չէ, իրական Հայաստանի շահերից դա ինչքանով է բխում։ Կամ որ գնում է արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահան անցած տարի Ուկրաինա աջակցություն հայտնում Ռադայի պատգամը, ինչի համար։ Զանգի ուզում ես գոլեգա դա ինչ որ աջակցի բան արա, բայց այս քայլերը, այս պահին մենք ինչքան հնարավոր է պետք է այս ամեն ինչից փորձենք այսպես մեջտեղը մնալ։ Մեզ հաստատ ոչ մի կողմից չեն բզում, որ անպայման հայտարարություն արա։ Ակնեք մի ճշտոպան, որ ասեցիք ձեր հետ կապված ինչ-որ նոր բան են փորձում գտնել, կարող եք մանրամասներ հաղորդել, նախ այդ որտեղից, գիտեք ինչպես եք զգացել, նոր ստուգումներ ա եղել։ Այս տենց շշուկներ ա տարբեր տեղերից, որ հա, ոչ մի կոնկրետություն միգուցե չլինի այն ինչ ասում եմ, բայց տեսնենք, այս մասով ուրիշ մանրամասներ չեն։ Եվ վերջում մերի հարցի հետ կապված, որ ասեց չկարողացաք իշխանափոխություն անել, ձեր կարգախոսը 21 թվականին միջև քոք մաշեցնելու ենք, բայց ձեր խմբակցությունը կարգախոսը կրելու ենք ներ։ Ահա, ամեն դեպքում հնչել է այդ առաջնորդի կողմից, ձեր քաղաքական առաջնորդի կողմից, որ միջև քոք մաշեցնելու եք, տեսանք, որ ձեր խմբակցությունը մաշեց, հնարավոր է, որ միջև 31 թվականն էլ քաղաքական առումով այս մասը մաշի եւ այլևս խմբակցությունը ներկայացված չլինի ազգային ժողովում։ Պետք է ամեն ինչ անենք, որ այդպես չլինի։ Ամեն դեպքում ես նորից կրկնեմ, մեր հաջողությունը ընդհանուր այս իշխանությունների հեռանալը մենք տեսնում ենք քաղաքական ընդդիմության տեսքով, ու եթե մենք նայենք նաև հաշվի առնելով, որ Բարգավաճ Հայաստանն էլ պետք է այստեղ լիներ,
դասավորվածությունը շատ ավելի բարենպաստ, հիմա էլ ավելի բարենպաստ ընդդիմության համար, բայց Բարգավաճի մանդատները եթե չգողանային, շատ ավելի բարենպաստ կլիներ։ Քաղաքացիական պայմանագիրը կունենար ընդամենը 61 պատգամավոր, որը նրան չէր բավականացնի 3/5 ունենալու համար։ Այսինքն այս առումով մաշվելու process որոշակի եղել է, սա միանշանակ է, փաստված է նույնիսկ այս խայտառակ խախտումների ունեցածների ֆոնին, իսկ 31-ին դեռ շատ կա, տեսնենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։